Բարև ձեզ։ Ասում են Ուինստոն Չերչիլին մի անգամ հարցրել են, թե ինչ է պետք անել երկար ապրելու համար։ Նրա պատասխանը հետևյալն էր. «Երբեք մի ուշացեք ճաշի, ծխեք հավանյան սիգար և խմեք հայկական կոնյակ»։ Այս կարգախոսին միշտ հավատարիմ է մոսկվայաբնակ մեր հայրենակից հայտնի կոնյակագործ Աշոտ Բադալյանը։ Աշոտ Բադալյան, Ռուսաստանի Պրոշյանի կոնյակի գործարան ընկերության գլխավոր տնօրեն, համանուն հայկական ընկերության ներկայացուցիչն է Մոսկվայում, մասնագիտացած է մրգային ոգելից խմիչքների տարածման գործում, արժանացել է Հանրային Ճանաչման Միջազգային Ակադեմիայի Ծառայություն Արվեստին շքանշանի։ Պարոն Բադլյան, կոնյակագործի մասնագիտությունը այն մասնագիտություններից է, որը սովորաբար սերնդեսերունդ է փոխանցում։ Ձեր դեպքում էլ էր այդպես։ Իմ դեպքում այդպես չէր, ինժիներ եմ, երկար տարիներ աշխատել եմ ավիացիոն մեծ ձեռնարկությունում որպես արտադրության ղեկավար։ Ինչպես տեղի ունեցավ այդ ավիացիայից դեպի կոնյակի արտադրություն, բավական տարբեր ոլորտներ են կարծես։ Երբ որ Սովետական Միությունը փլուզվում էր, չկար ոչ մի ինֆրաստրուկտուրա, բայց կար կոնյակ, իսկ կոնյակը անհնար էր արտահանել։ Ինձ կոնյակի գործարանի տնօրենը դիմեց խնդրանքով ինքնաթիռ։ Ես մեկ օգնեցի, երկու օգնեցի և առաջարկությունը ստացա, որպեսզի զբաղվեմ կոնյակի դիստրիբյուցիայով Ռուսաստանում։ Պրոշյանի գործարանը հայկական կոնյակ արտադրող միակ ընկերությունն է, որը ռուսաստանյան շուկայում աշխատում է առանց միջնորդների։ Դիստրիբյուտորներ ունի Դաշնության 78 մարզերում, երկրամասերում և հանրապետություններում։ Ընկերության արտադրանքը ներկայացված է Ռուսաստանի ավելի քան 18,000 վաճառակետերում։ Գործարանը երրորդ տեղում է Հայաստանից Ռուսաստան ներկրվող կոնյակի ծավալներով։ Ոգելից խմիչքներ է արտահանում նաև Գերմանիա, Միացյալ Նահանգներ, Հունաստան, Իսրայել, Հարավային Կորեա։ Կոնյակից բացի արտադրում է խաղողի, սերկեֆիլի, բալի, սալորի, մոշի գինի և ծիրանի, թարխունի, նրան, հոնի, թթի օղի։ Ռուսաստանյան շուկան մեզ համար նոր շուկա չէ, այնտեղ շատ լավ գիտեն, թե ինչ է հայկական կոնյակը և կարելի է վստահ ասել, որ հայկական կոնյակի համար ռուսների վերանում է։ Այդ իմաստով ձեզ պետք է որ ավելի հեշտ լիներ այնտեղ աշխատել։ Մոտավորապես 20-ից 22 հայ արտադրող փորձեր է կատարում ամրապնդվել ռուսական շուկայում, բայց որևէ շուկա մտնելը և աշխատասիրություն ապահանջում և ոչ ստանդարտություններ։ Բնական է, որ կոնյակ բառը բոլորի մոտ ասոցիացվում է առաջին հերթին Ֆրանսիայի հետ։ Եվ այժմ արդեն չկա երկաթե վարակույրը, որը ժամանակին խորհրդային տարիներին միգուցե օգնում էր հայկական կոնյակը ռուսաստանյան շուկայում իրացնել, և այդ մրցակցությունը կոնյակի ավանդական արտադրող Ֆրանսիայի հետ իհարկե լրջագույն խնդիր է ստեղծում ձեզ համար։ Ինչպես է աջակցում դիմանալ այդ մրցակցությանը։ Անհամեստություն թող չլինի, ոչ թե դիմանում ենք, այլ բավականաչափ մի քանի քայլ առջևում ենք։ Եթե դուք հիշում եք Սովետի փլուզման տարիներից հետո, ֆրանսիացիները մեր շշերի բոյը և գույնը փոխեցին, այսինքն բոյը իջավ։ Հայկական շշի, հա՞։ Այո, այո, իջեցրեցին և շշի գույնը փոխվեց, դարավ կանաչ։ Կարծում եք դա կոնկրետ նպատակ էր հետապնդում։ Նպատակ էր հետապնդում, ես համոզված եմ, որովհետև ֆրանսիական շիշը ավելի բարձր էր։ Ասեմ ձեզ, այդ ժամանակահատվածում ռուսական շուկան հայկական կոնյակով էր լցված։ Պետք էր որոշ փոփոխություններ կատարվեի, որպեսզի ֆրանսիական կոնյակը ներխուժի ռուսական շուկա։ Հայկական կոնյակի քանակությունը ստատիստիկայով բավականաչափ իջավ։ Այ, դուք հիմա տեսնում եք մանեշիշ, ոչ ստանդարտ դիզայն, այսինքն շշի ձև և բարձր։ Անձամբ ինձ ավելի հետաքրքրում է պարունակությունը։ Գնորդը սկզբից աչքով ա տեսնում, խանութում մեր շիշ ավելի բարձր ա։ Մենք ունենք ավելի բարձր շշեր, մենք ունենք 20 տարեկան պապ թագավոր, որը մոտ 40 սանտիմետր ա։ Որքան գիտեմ, հենց պապ թագավոր կոնյակն է Ռուսաստանի վարչապետ Վլադիմիր Պուտինի սիրած կոնյակը։
Լսել եմ այդպեսին, բան։ Այո։ Կա դեպք, իրական դեպք, 2 տարի առաջ Խանտի Մասիսկում, երբ որ բանկետ ալինում, Պուտինը ներս է մտնում, հարցնում են, ինչ կցանկանաք, ասում է պապ թագավոր։ Դա պատմել է Խանտի Մասիսկի խուրալի նախագահ։ Պատվավեր փաստը։ 30 տարվա հնեցում ունեցող պապ թագավոր կոնյակը գերադասում են ոչ միայն քաղաքական գործիչները, այլև արվեստի և շոու բիզնեսի աստղերը։ Պրոշյանի գործարանի աղանդերային կոնյակները ճանաչում և սիրում են աշխարհահռչակ կուտյերիեներ Պիեր Կարդենը և Վիչեսլավ Զայցևը, երգչուհիներ Միրեյ Մացիեն և Ալլա Պուգաչովան, հեռուստահաղորդավարներ Նիկոլայ Դրազդովա ու Դմիտրի Ձիբրովա, դերասաններ Էմանուել Վիտորգանը և Սերգեյ Նիկոնենկոն, երգիչներ Ֆիլիպ Կիրկորովը ու Սոսո Պավլեաշվիլին, բալետի պարուհի Անաստասիա Վալաչկովան, միս տիեզերկ Օքսանա Ֆյոդորովան, նկարիչ Նիկոս Սաֆրոնովը, հումորիստ Արկադի Արկանովը և այլոք։ Մենք օֆիցիալ պայմանագրեր ունենք պրեզիդենտի ապարատի հետ, ունենք պայմանագրեր, կոչվում է Կամբինատ Պիտանիե Կրեմլովսկի, այդ ձևյա կոչվում, ունենք պաշտպանության նախարարության հետ, ունենք Ռուսաստանի հետախուզության հետ, կոչվում է Յասին, և այլն, հետևանքը արդեն մոտենում ենք ոչ թե բոյին բուսաթին, այլ որակին, ոչ միայն կոնյակը, այլ նաև գինին, օղին, ոչ մի պրետենզիա ռուսական շուկայում չի ունեցել, հիմնականում դա որակն է։ Հիշում եք, երբ Ռուսաստանի և Վրաստանի միջև քաղաքական բնույթի խնդիրներ առաջացան, պարզվեց հանկարծ, որ վրացական գինին չի համապատասխանում անհրաժեշտ չափանիշներին։ Չեմ կարծում, որ երբևէ Հայաստանի և Ռուսաստանի միջև նման խնդիր կառաջանա, սակայն այնուամենայնիվ, եթե այդ չկամեցող մեկը լինի, որը որոշում կայացնողն է, կկարողանա հայկական կոնյակին պիտակ կպցնել, որը որ պատվավեր չլինի մեզ համար։ Դա կախված է մեր հայ արտադրողներից։ Եթե ավանդույթները պահպանվեն, ոչ մի քաղաքական գործիչ ի վիճակի չի լինի որևէ ինչ-որ բացասական որոշում ընդունելու։ Իսկ պահպանվում են այդ ավանդույթները։ Պահպանվում է հիմնականում տրադիցիոն գործարաններում։ Այդ տրադիցիաների մասին ուզում եմ խոսեմ։ Որքան գիտեմ, ձեր ձեռնարկությունը ունի 126 տարվա պատմություն, հա, Պրոշյան այդ բրենդը։ Կարծեմ հենց անվանումը հիմնադրի հետ է կապված։ Ռուսական իմպերիայի ժամանակ Նիկոլայ II-ի 1885 թվականին Աբգար Պրոշ անունով ազնվական ընտանիքի ժառանգ, որը սովորել է Գերմանիայում, գալիս է Հայաստան և փոքր ինչ-որ բան է ստեղծում, նպատակ ունենալով վաճառելու կոնյակի Պերեգոնկայի ապարատ, կոչվում է սարկ, զուրաբվի սարկ են ասում Հայաստանում, հաջող չի ստացվում այդ բիզնեսը իր համար, բայց իր այցը Հայաստան, իր մի փոքր լուման այդ գինեգործության մեջ պատմությունը պահպանել է, և քանի որ համընկնում է Պրոշյանի կոնյակի գործարան տարածքային ենք դիրքով, հա, և Աբգար Պրոշի այցը, պատմությունը մենք կապում ենք իրար հետ։ Համենայն դեպս ավանդույթը 126 տարեկան, այդքան է վստահ կարող եք ասել։ Հա, հետաքրքիր է, համենայն դեպս հիշել ինչ-որ մի մարդու, որը որ գործ է արել հայ գինեգործության ասպարեզում։ Հայկական կոնյակի պատմությունը սկսվել է 1887 թվականին, երբ վաճառական Նիկոլայ Թայիրովը, նույն ինքը Ներսես Թայիրյանը, Երևանում կառուցեց ռուսաստանյան կայսրության տարածքում առաջին կոնյակի գործարանը։ 1899-ին նա վաճառեց ձեռնարկությունը ռուս արդյունաբերող Նիկոլայ Շուստովին։ Շուստով և Որդիներ ընկերությունը ամրապնդվեց ռուսաստանյան շուկայում, դառնալով կայսերական արքունիքի պաշտոնական մատակարարը։ 1900 թվականին հայ կոնյակագործները համարձակվեցին իրենց արտադրանքը ներկայացնել Փարիզի ցուցահանդեսում։ Եվրոպացի բազմափորձ սոմելիեները հարկադրված էին խոստովանել, որ հայկական կոնյակը ֆրանսիականից լավն է, Շուստովյան արտադրանքին Grand Prix շնորելով։
Արժանին մատուցելով նոր մրցակիցների ներկայացված խմիչքի որակին, ֆրանսիացիները թույլատրեցին հայ կոնյակագործներին իրենց արտադրանքը կոնյակ անվանել, ինչի իրավունքը ունեն միայն Ֆրանսիայի կոնյակ նահանգում աճեցված խաղողից ըմպելիք պատրաստող արդյունաբերողները։ Խորհրդային միության փլուզումից հետո այդ արտոնությունը վիճարկվում է, ուստի հայ արտադրողները խմիչքները արևմուտք են արտահանում բրենդի անվան ներքո։ Այժմ Հայաստանում կոնյակ արտադրող 2 տասնյակ ձեռնարկություն է գործում, որոնցից 3-ը դասվում են խոշորագույն հարկատուների շարքին։ Ես հիշում եմ դեռ ժամանակները, երբ հայկական կոնյակը Ռուսաստանում դռներ էր բացում։ Կարելի էր անգամ հյուրանոցում առանց հերթ, ուրեմն համար ստանալ, կա շարք էին տալիս հայկական կոնյակը, հա, ու դա դռներ էր բացում։ Այժմ կա այդ ավանդույթից ինչ-որ բան մնացել է։ Ես հիշում եմ այդ տարիները։ Այդ կոնյակը ոչ թե դռները բացում, այլ մեծ հարցեր է լուծում, կոնկրետ Գոսպլանի հետ կապված 2 շիշ կոնյակը կարող է 1% միս Ուկրաինայից կտրեին ու արկեին Հայաստան։ Այսօր տենդենց չկա նվերով ինչ-որ հարց լուծվի, բայց այսօր ընդունված է խմիչք, լավ խմիչք պրեզենտավորել, այսպես ասեմ, հա, լավ ընկերոջ, ընդունված է նվեր տալ, բայց ոչ կաշակ, լավ նվեր, ուրախություն բերող նվեր, դա գեղեցիկ ձևավորված լավ որակի կոնյակն է։ Պարոն Բադրյան, ձեր ձեռնարկությունը արտադրում է ոչ միայն կոնյակ, այլ նաև գինի և օղի։ Այդ մրգային օղիները մեզ համար կարծես նու արդյունաբերական ոլորտում նոր բան է, ընդունված էր, ոնց որ ասում են, տանկ հաշած օղի էինք ասում դրան, հա, դա նոր ոլորտ է կարծես, սակայն տպավորություն կա, որ հենց դրանով կարելի է օտարին զարմացնել։ Օրինակ, երբ հայտնի ճանապարհորդող Յուրի Սինկևիչը եկել էր Հայաստան և նրան հյուրասիրել էին ծիրանի օղի, նա փորձելուց հետո ասաց, կոնյակ շատ ենք խմել, կոնյակով դժվար է օտարին զարմացնել, ահա այս սրանով դուք կզարմացնեք օտարին։ Միգուցե դա ձեր խնդիրն է։ Այդ խնդիրը արդեն իր լուծումը ստացել է ռուսական շուկայում։ Բոլոր հայտնի օղիներից բացի, որ դուք գիտեք, արտանում ենք նաև թարխունի օղի և նռան օղի։ Հոնը հասկանալի է, հա, թութը հասկանալի է, բայց պատկերացրեք, ամենահսկա ռիտեյլը Ռուսաստանի պատվերա տալիս թարխունի օղի։ Գիտեն և որակը, և թարմությունը, շուկանում չկա նման օղի։ Երկրորդ փուլին անցանք, մենք այսօր ծախում ենք էլիտ օղի, թանկարժեք, փորձեցինք ու ասեմ, ֆանտաստիկ հաջողություն ունեցավ։ Այսօր ամենահայտնի օղիներից, խոսքի համար բելուգա օղին, արժի 600-800 ռուբլի խանութում, մեր հայկական օղին արժի 2000 ռուբլի, ու ռուսերեն ասած դնյոմ սագնյոմ, այսինքն պետք է հասցնենք, Գաղտնիք չէ, որ Հայաստանը ինքը այդ բրենդինգի կարիքն ունի, որովհետև ցավոք այդքան շատ չեն այն բաները, ինչով կարող է Հայաստանը ներկայանալ աշխարհին, կոնյակը դրանցից մեկն է, նոր բաներ ենք փնտրում, ինչ կարող ենք գտնել մեր մեջ աշխարհին ներկայանալու համար։ Եվրոպացիները Հայաստանը ճանաչել էին ծիրանով, հին հունարենով ծիրանը արմենիակա էր, և դա նույնպես միգուցե հենց ձեզ է պարտադրում մտածել, թե ինչպես դուք պետք է ներկայացնեք մեզ բոլորին, հայերիս, այդ ծիրանի օղին այդ հնարավորությունը ձեզ կտա։ Արդեն տալիս է, մենք ունենք մեր ցանկի մեջ ծիրանի օղի, ամենավաճառվողները դա ծիրանն ու նորն են։ Պարոն Բադրյան, դուք կոնյակ արտադրող չեք, կոնյակ վաճառող եք, բայց կոնյակից շատ լավ եք հասկանում, այ ո՞նց եք դուք գերադասում կոնյակ խմել։ Օրինակ ռուսաստանյան Նիկոլայ Կայսրը հորինել էր, որ պետք է շաքարի մեջ թաթախած լիմոնով, հա, կոնյակը խմել, Ֆրանսիայում բոլորին այլ ավանդույթ է, այ ինչպես եք դուք գերադասում։ Հիմա համ ցույց տամ, համ ուրեմն, այ երբ որ հիմա դուք բարձրացնեք գիծա երևում,
ուղիղ գից։ Մի քանի վայրկյան հետո այդ ուղիղ գծից սկսում են ոտքեր առաջանալ։ Ռուսները ասում են, դա պետք է լավ կոնյակ լինի, որ առաջանա։ Նոշկի են, ասում են նոշկի։ Ասեմ ձեզ, վատ սպիրտը լաքաներ է թողում, կաթիլներով։ Լավ սպիրտը բարակ գից։ Դուք պետք է մի 5 րոպե տաքացնեք։ Տաքացնեք, որտեղ գոլոշին դուրս է գալիս, դիֆուզիա կատարվում, հետո դուք պետքա ձեզ նախապատրաստեք խմելուն։ Ես գալուց առաջ նախապատրաստվել եմ։ Չէ, այսինքն կթով, այս բուրմունքը պետքա ձեր օրգանիզմը պատրաստում։ Որից հետո դուք պետք է ըմպեք, մի փոքր ձեր բերանում պահեք, լողացնեք, այսպես ասեմ, հա, ու նոր ուրեմն վերջնականապես խմեք, որից հետո արդեն դուք կզգաք բուրմունքը, կզգաք տոները, պետք է խմելու տարիների կուլտուրա ունենալ, որ այդ ամենը չզգալ։ Եթե խմում են խորովածի հետ ներելություն, հարբում և այլն, դա կուլտուրա չի։ Կոնյակը հիմնականում խմում են ամեն ինչից հետո, երբ որ արդեն պետք է հանգստանալ։ Ընդամենը 50 գրամ լավ կոնյակ, զրույց, կոնյակը չի պահանջում, նարդի, հա, զրույց լավ ընկերոջ հետ։ Կենացը պարտադիր չի։ Պարտադիր է, երբ որ մարդիկ մտերիմ զրուցում են կամ ընկերական շրջապատ կամ կոլեկտիվ, անպայման կենաց պետք է։ Ես ձեզանից մի գեղեցիկ կենաց կարող եմ ակնկալել այժմ։ Հետաքրքիր պատմություն պատմեմ։ Բարի։ Չէ, որը իրականություն է։ Սովետական միության այն տարիները, երբ որ հարյուրավոր մեքենաներ Թբիլիսիից գալիս էին Երևան, Երևանում պատիվ էինք տալիս, կար վրացական թամադա և հայկական թամադա։ Վրացական թամադան միշտ առաջի կենացը առաջարկում էր խմել կանանց կենաց։ Երբ որ արդեն ուշ երեկո էր, բոլորը հոգնած, տանջված, կերած, խմած, հայ թամադան կանգնում էր, ասում էր, «Ոտվի գրուզինի, պյոցի պերվի տոստ զաժինշին, պատամուշտո վի մոժեցի պատոմ էտը տոստ զաբույց»։ Ամի արմյանի, կակ բինի պիլի, նի զաբյուվայ էտը տոստ պյոմ սամըմ կանցե, վիպիմ զաժինշին, օգտվելով առիթից, ուզում են բոլոր կանաց կենացը խմենք, շնորհավորենք, գեղեցկություն ցանկանանք իրանց։ Թող այդպես լինի։